Արմ Պապյան, մենք գտնվում ենք Երևանի 71 դպրոցին տրատեղամասում, որտեղ դուք քվեարկություն կատարեցիք, այստեղ բավականին ակտիվ է պրոցեսը ընդհանուր, նախ հերթերեն, հետո ձեր քվեարկությունը համընկավ նրա հետ, որ կնիքը անհայտացավ, ինչ կասեք, ինչպես կբնորոշեք ընթացքը։ Պիտի ասեմ, որ ժողովրդը բավականին ակտիվ է մասնակցում, մենք տեսնում ենք դրան։ Իհարկե կնիքի հարցը մի քիչ մտահոգիչ է, հուսամ որ կբացահայտվի, թե ինչեր եւ ինչ հետևանքներ ունի, որտեղ ամեն պարագայն, երբ որ կասկածից Տվերա անգամ ընկնում, հասարակությունը ընտրությունների նկատմամբ թերավատություն է ունենում, մենք վստահ ենք, որ մեր ուժը քաղաքական ազգային ժողովրդական բևեռ այսօր բավականաչափ ձայներ կհավաքի, մենք ոչ միայն խորհրդարանում ներկայացված կլինենք, այլ նաև ներկայացված կլինենք ըստ արժանվում, այսինքն որոշակի շրընդալից ներկայությամբ։ Պարոն Պապյան, ինչ եք կարծում, այս ակտիվությունը որևէ շարժառիթ չունի, միայն այն է, որ ժողովուրդը հետաքրքրված է այս ընտրություններով։ Նախ ասեմ, ժողովուրդը իսկապես հետաքրքրված է, որտեղ բոլոր ուժերը կոչ են անում մասնակցելու, բայց կարող եմ ենթադրել նաև, որ այլ ուժեր ստեղծում են հնարավոր շատ ներկայություն, որտեղ գոնե լուրերի մակարդակով կան լուրեր, որ օրինակ մարդիկ, որոնք չպիտի մասնակցեին, նրանք ստացել են համապատասխան անձնագրեր, պիտի մասնակցեն, բերվում են տարբեր տեղերից եւ նաեւ հուսանք, որ կրկնակ քվեարկություններ չեն լինի, հաշվի առնելով այն հանգամանքը, որը ընդհանուր ընտրողների բազա գոյություն չունի եւ հնարավոր ընտրությունը կատարել, ասենք, եւ անձնագրի միջոցով եւ տարբեր փաստաթղթերի, ըստ էության, եթե խախտելու մտադրությունն է, դա հնարավորությունը կա, բայց պիտի հուսանք, որ դա չի լինի կամ նվազագույն կլինի։ Եվ քվեարկեցիք հանուն ինչի՞։ Քվեարկեցի հանուն մեր երկրի ապագայի, իսկ այդ ապագան մենք տեսնում ենք, որ այն չպտի կրկնի անցյալը, որտեղ այդ անցյալը բոլորովին էլ նախանձելի չի եղել, ինչքան էլ այսօր որոշ ուժեր փորձում են ցույց տալ իբրտե շատ լավը, եւ ոչ էլ ներկան, մենք գտնում ենք, որ արմատական փոփոխություններ պիտի լինի Հայաստանի արտաքին քաղաքական եւ տնտեսական քաղաքականության մեջ, այ հանուն այդ բոլորի քվեարկեցի, եւ կարծում եմ, որ մեր քաղաքական ուժը այն քչերից է, իսկ այսպես ասած ներկանալիների մեջ թերևս առաջինն է, որ կկարողանա այդ փոփոխությունները բերել իր երկրին։ Եվ վերջում, պարոն Պապյան, մենք արդեն լսում ենք, որ որոշ ընտրատեղամասերի մոտ գազային ատրճանակով անգամ կրակոցներ են եղել, որոշ ընտրախախտումների մասին ահազանգեր կան, ինչ եք կարծում, արդար ազատ թափանցիկ ընտրություններ տեղի կունենան այս… Ընդհանրապես ներկա օրենսգիրքը եւ սահմանադրությունը իր մեջ ցավոք սրտի այնպիսի կետեր ունեն, որ հնարավորություն տալիս են խախտումների, այլ չեմ ասում որոշակի անարդարությունների, իսկ այն մարդիկ, որոնք պիտի մասնակցեն ընտրությունների, զրկված են լինում, եւ հակառակը մասնակցում են մարդիկ, որոնք պիտի որ չմասնակցեն։ Մենք կարծում ենք, եւ դրա մասին բազմաթիվ անգամներ ենք խոսել, էական փոփոխություններ պիտի լինեն սահմանադրական, օրենսդրական մակարդակով, որպիսի այս հնարավորությունները կչանան։ Հիմա մենք ունենք այն, ինչ ունենք, եւ որոշեցինք ըստ էության մասնակցել, որովհետեւ սա հնարավորություն է մեզ համար մեր գաղափարները տարածելու եւ այդ ձեւով ժողովրդի մեջ նաեւ սերմանելու իսկապես ինքնիշխան պետության գաղափարը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։